Վերացի վերլուծականը սկսում է նոր շարք բժշկությունը 5-ում։ 5 րոպեի ընթացքում կփորձենք խոսել բժշկության այդ պահի համար առավել արդիական թեմայի շուրջ։ Արյան դոնորի միջազգային օրը հունիսի 14-ը եւ օրը նշելու եւ դրա մասին խոսելու հետ կապված հրավիրել ենք Հերացի համասարանական համալիրի արյունաբանական ծառայության պատասխանատու լաբորատոր ծառայության ղեկավար Գայանե Պետրոսյանին։ Բժշկուհի Պետրոսյան, մի քանի հարց այսօրվա հետ կապված։ Նախ առաջին հարցս, երբանից է նշվում այս օրը որպես արյան դոնորի միջազգային օր։ Արյան դոնորի միջազգային օր նշվում է 2005 թվականից, երբ առողջապահության միջազգային կազմակերպության ասամբլեան որոշվեց այդ օրը նշել հենց հունիսի 14-ին, որտեղ այդ օրը ծնվել է ավստրիացի քիմիկ, բժիշկ, իմունոլոգ Կարլ Շտայները, իր ծննդյան օրը իրանք որոշեցին այդ մարդը ավելա մի հեղափոխական հայտնագործություն, այսինքն հայտնաբերել արյան խմբերը։ 2005 թվականից այդ օրը ամբողջ աշխարհում նշվում է որպես երախտագիտություն մեր դոնորներին։ Իսկ արյան դոնոր լինելը դա մարդկային հատկությունների պահանջ է, յուրահատուկ ինչ որ հատկություն ունենալ մարդկային, որպեսզի մարդ դառնա արյան դոնոր։ Եվ դրանից բխող մի հարց եմ տամ, արդյոք դոնորը իր արյան հետ զուտ հոգեբանական փոխանցում է իր հատկությունները ռեցիպիենտին։ Իհարկե արյան դոնոր այդ հասկացողությունը ընդհանրապես դոնարը բառը լատիներ նշանակում է տալ, նվիրատվություն անել։ Արդեն այդ բառի իմաստը իր մեջ նշանակում է բարեգործություն անել։ Եվ եթե մարդը պատկերացրեք, ինքը նվիրում է կյանք, որտեվ արյանը փոխարինող մինչև հիմա մարդկությունը չի ստեղծել, չի մտածել ուրիշ բան, փորձերը արվել են, բայց չի ստացվել, արդյունավետ չի եղել, այնուամենայնիվ արյունը մնացել է միակ անփոխարինելի միջոցը մարդկանց կյանքը փրկելու համար։ Եվ դա հոգեբանորեն, ասեմ ձեզ, ով որ վախենում արյունատվությունից, նշանակում է նա երբևիցե չի մտել այդ դոնորական սենյակ ու չի պատկերացնում այդ զգացողությունը, որ դու քո արյունը փրկեց 3 հոգու կյանք։ Դա կարծում եմ խորը երջանկություն է, անբացատրելի։ Պետք է զգա այդ մարդը։ Ես մի անգամ եմ առիթ ունեցել դա զգալու պատերազմի ժամանակ, իրոք մի փոքր օգնություն ըստ քեզ ինչ որ մի բան փորձում ես անել։ Ինչքանով է մեր հանրապետությունում արդիական այս խնդիրը հիմա, մենք արյան կարիք ունենք թե չէ, թե ապահովենք։ Արդիականը, արյունը միշտ, արյան խնդիրը եւ պահանջը միշտ ալինելու, կապ չունի պատերազմը, թե որտեվ հիվանդները միշտ կան, այդ արյան փոխնեարկման կարիքը միշտ կա, փոքրիկ բալիկների համար, անկալոգիա հիվանդների հղիների համար խնդիրները միշտ կան։ Արդիականը Հայաստանի համար, մենք փոքրիկ, գիտեք ինչ վիճակում պատերազմող երկիր լինելով, մեր պաշարները պետք է միշտ համալրված լինեն, մենք պետք է ամեն վարկյան պատրաստ լինենք, եւ այդպես էլ կա։ Ուղղակի ես կուզենայի կոչ անեի, օրինակ ցեք պատերազմի ժամանակ խոսքը այնքան շատ էր, արյան էրիտրոցիտար զանգվածի կյանքը շատ 1.5 ամիս է, պաշարի պահելու խնդիր է լինում։ Դրա համար ռեստորներ ստեղծելը, այսինքն պետք է ժամանակ մարդկանց կանչել, որպեսզի այդ արյան պաշարները միշտ թարմ լինեն, համալրված լինեն, այդ գործընթացը շարունակական է, մշտական է, կապ չունի պատերազմը, երկրաշարժը, աստված չան, իհարկե այդպես բաներ լինի, բայց բժշկության մեջ այս պրոցեսը մի շարունակական է, պետք է լինի։ Հայաստանում ասեմ ձեզ, որ մենք հիմա ապրում ենք էպիդեմիաների, պանդեմիաների, վիրուսների այդ խնդիրների ժամանակ, որը բերել է դոնորների քանակի իջեցման։ Դա պրոբլեմ է, բայց կարողանում ենք պահել։ Անձամբ ես պետք է նշեմ մեր բժշկական համասարանի ուսանողական կազմը, ապագա բժիշկների, մեր ռեստրի, մեր համասարանի, մեր բաժինը ունի ռեստր, որից
կեսը դա մեր ապագա բժիշկներ ուսանողներն են, չհաշված, որ մեր հիվանդանոցի կլինիցիստները, բժիշկները կանգնած են իրենց հիվանդների կողքին, ու այդ միայն բժիշկը կարող է հասկանալ, ինչքան կարևոր է այդ արինը, ճիշտ ժամանակին արինը հասցնելը։ Ուզում եմ մարդից օգտվել, մեր բժշկական անձնակազմին, մեր ուսանողներին, բժշկական համալսարանի շնորհակալություն հայտնել իրենց մարդասիրական, իրոք մարդասիրական այդ ակտի համար։ Կարծում դա բժշկի ամենակարևոր հատկությունն է, մարդասիրությունը, առաջ մարդասիրություն, հետո գիտելիք։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, շնորհակալ եմ։